Հիմա այստեղ մի կանը կարող մի կան են հասել մրցակից Տուգանային հրապարակի մատույցներ եւ հիմա աչի եզրով գրոմը գնդակ ուղարկում է Տուգանային հրապարակ փոխանցում Կարելի է գրավել դար պասը Ինչպեսի լավ ողորմարկեցին Միկայի ֆուտբոլիստերը Փայլուն էր կարծում եմ եւ Վարդգես Սաթումյանը փառա է գոլի ենինակ է դառնում Հրաշալի գոլ գրանցվեց եւ պատահական չէ այսպիսի ուրախություն Միկայի պայստայինների նստարանին տեսնեն կրտնապատկերը շատ լավ խաղարկեցին կարճ տարածության վրա 1-2 հպումներով եւ այստեղ անհատական